Region 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ։ Այս թողարկման առանցքում Հայաստանի սոցիալական պատկերն ու աղքատությունն է։ Սկսենք վիճակագրությունից, գնալով մի փոքր հետ։ Տեսնենք տարբեր տարիներին ինչ փոփոխություններ է կրել մեր երկրի սոցիալական պատկերը։ 2008 թվականին Հայաստանն ուներ 3.238.000 բնակչություն։ Աղքատության մակարդակը երկրում 27.6%, գործազրկության մակարդակը 6.3%։ 2018 թվական Սարսարքսյանի տասնամյա պաշտոնավարման ընթացքում երկրից հեռացավ ավելի քան 270.000 քաղաքացի։ Արդեն 2018-ի տարեվերջին Հայաստանի բնակչության թիվը կազմել է 2.965.000։ 2018 թվականի տվյալներով աղքատեր Հայաստանի բնակչության 23.5%-ը։ Գործազրկության մակարդակը 2018-ին կազմել է 16.3% հաշվարկի նախկին մեթոդաբանությամբ։ Դիտարկենք պատկերը 2018 թվականից հետո։ 2021-ի տարեվերջին բնակչության թիվը 2.961.000 է։ 2020 թվականին աղքատության մակարդակը Հայաստանում գնահատվել է 27%։ Համաշխարհային բանկի կանխատեսումները 2022-ի համար վատատեսական էին, հաշվի առնելով մարտահրավերները։ Այս տարվա գարնանը կանխատեսվել է Հայաստանում աղքատության մակարդակի աճ մինչև 39.6%։ 2022 թվականի արդյունքներով Հայաստանի ամեն 5 բնակչից 2-ը կարող է աղքատ համարվել, ըստ Համաշխարհային բանկի։ Չնայած սրան, 2022 թվականին Հայաստանը 7% տնտեսական աճը համարում է իրատեսական։ Ինչպես աղքատության, այնպես էլ գործազրկության մակարդակը տարիներ շարունակ բարձր է մնում Շիրակի մարզում։ Միջին ամսական անվանական աշխատավարձը ամենացածրը կրկին Շիրակի մարզում է։ Օրինակ, 2021 թվականին Երևանում միջին ամսական անվանական աշխատավարձը կազմել է 224.815 դրամ, Շիրակի մարզում ընդամենը 123.000 դրամ։ Հանրապետությունում հազարավոր քաղաքացիներ վարկային պարտավորությունները չվճարելու պատճառով ունեցվածքը կորցնելու վտանգի առջև են։ Բռնագանձումների պահանջով դատարաններում տասնյակ հազարավոր գործեր կան։ Դրանք հատկապես ավելացան 2020 թվականից հետո կորոնավիրուսով և 44-օրյա պատերազմով պայմանավորված։ Մարդիկ աշխատատեղեր ու բիզնեսներ կորցրեցին և չկարողացան վարկերը փակել։ Պետությունը և վարկատու կազմակերպությունները թեև փորձեցին որոշակի մեղմացնող միջոցառումներ կիրառել, 1-2 ամսով վարկային մարումները հետաձգել, բայց արդյունք այդպես էլ չեղավ։ Տնտեսության կիրառած վնասը շատ ավելի մեծ էր։ Շիրակի մարզի դատարաններում լսվող գործերի ավելի քան 40%-ը վարկային պարտավորություններին են առնչվում։ Փաստաբանի խոսքով, ամեն դատավոր օրական 70-ից 80 նման գործ է քննում։ Թեմայի վերաբերյալ դիտեք Գալա հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Էլի դաշեքի ցածր գներով ես վերացրի, բայց էլի միևնույնն է չերիկես համաշ գումարները, համ տոկոսակ գումարները կայնացնելու համար։ Քաղաքացին, ով չցանկացավ ներկայանալ, գյուղ ոլորտում զգալի ներդրումներ կատարելուց հետո լուրջ խնդիրներ է ունեցել։ Երբ կորոնավիրուսի տարածման և 44-օրյա պատերազմի հետևանքով Շիրակի մարզում մսիգին նանկում գրանցեց։ Մորթի ենթակա անասունների խոշոր գլխականակը ստիպված է եղել վաճառել ինքնարժեքի ցածր գնով, որպեսզի վարկերը փակի և անասնակերի հարց լուծի։ Բանկերս են մեր գործը չէ, թեև փակվի սպիտի տարել է ստուր ու առելի պրոբլեմներ։ Գլխամասը ներկայանալուց հետո էլ անձը պահանջում են բեր նշված ժամանակահատվածի տոկոսները տույժերը վճարիր ամբողջությամբ, մնացած մայր գումարի վերաբերյալ նոր համաձայնություն կկնքենք։ Վարկառուներից քչերն են կարողանում վճարել վարկատու կազմակերպության պահանջած մեծ գումարներն ու բանկի հետ փոխզիջման պայմանագիր կնքել, և գործերը մտնում են դատարան։ Գումարների բռնագանձման վճիռներ կայացվում, հասնում հարկադիր կատարման ծառայություն։ Այս դեպքում արդեն վարկառուի պարտավորությունը գումարվում է վարկային գումարի 3% չափով պետտուրքի վճարը և 5% չափով հարկադիր կատարման ծառայության գումարը։ Ստացվում է, որ քաղաքացին շատ չնչին գումարի պատճառով կարող է շատ մեծ պարտավորության առաջ կանգնել։ Բանկերին մեղադրել այդքան պետք չի, որովհետև այստեղ երկկողմանի պայմանագիրը, այսինքն պայմանագիրը մի կողմ վարկը տրամադրողն է, պայմանագիրը մյուս կողմը վարկը վերցնողն է, որը նաև պարտավորություն է ստանձնում, որպեսզի այդ վարկը ըստ ժամանակացույցի որոշակի պայմաններով վճարի։ Բայց այն, որ կորոնավարակով և պատերազմով պայմանավորված երկրում տնտեսական մեծ ցնցում է տեղի ունեցել ու ճգնաժամը դեռ շարունակվում է, վարկատու կազմակերպությունները հաճախ չեն էլ փորձում հասկանալ։ Փաստ է այն, որ վարկը տրամադրելիս հաճախ նաև ճիշտ չի գնահատվում վարկառուի եկամուտը։ Բավականին մրցակցությունը բարձր է բանկային համակարգում, և ամեն մի բանկ ձգտում է ավելի շատ
եկամուտներ ստանա, շահույթ ստանա։ Ես ինքս զարմացել եմ, որ անձ ընդհանրապես որևէ ֆինանսական միջոցներ չունի կամ որևէ գույք չունի, բայց վերջինիս տրամադրված վարկի չափը ահռելի մեծ քանակություն է կազմում։ Ստացվում է, վարկատու կազմակերպությունը գումար է վաճառում, իսկ շատ քաղաքացիներ այդ առաջարկի կայտակղությանը չդիմանալով այն վերցնում են ու փաստի առաջ կանգնում։ Արդյունքում հազարավոր են գործերը հարկադիր կատարումն ապահովող ծառայությունում։ Քաղաքացու վերաբերյալ կատարողական վարույթ հարուցելը սա թերևս չի նշանակում, որ հարկադիր կատարողը ունեզրկելու է քաղաքացուն, ոչ, այդպես չէ։ Ծառայության Շիրակի մարզային ստորաբաժանման ղեկավարը շատ է կարևորում քաղաքացու և բանկի միջև իրավական պայմանավորվածությունները, այսինքն բանկն է որոշում բռնականցման ինչ պահանջ սահմանի տվյալ քաղաքացու հանդեպ։ Անօթևանության լուրջ խնդիր ունենք արդեն, իսկ դերևս 1988 թվականի երկրաշարժից հետո մենք պարզապես խորացնում ենք այդ։ Տնտեսագետի դիտարկմամբ երկրի տնտեսությունը բավականին լուրջ ճգնաժամային վիճակում է, ներդրումային ռիսկերն ավելի են մեծացել, իսկ դրանց բացակայությունը ճգնաժամն ավելի է խորացնում։ Բացի շինարարության ոլորտից ես ամենայն դեպս մեծ ներդրումներ չեմ տեսնում զարգացման առումով, սա է ճանապարհը, այսինքն պետք է ներդրումներ ներգրավել, պետք է տնտեսություն զարգացնել։ Մարդկանց ունեցած վարկային մեծ բեռը նաև թերացումներով պայմանավորված վերավարկավորման անհնարինությունը երկրում տնտեսական նորանկումների նախադրյալներ են ստեղծում։ Մյուս կողմից էլ սոցիալական լարվածությունը սրում են աշխատատեղերի բացակայությունն ու մարդկանց ունեցվածքի կորուստը։ Գալա հերոստանգերություն ռեգիոն 5 պլյուսի համար։ Գյուղատնտեսական վարկերը փրկություն թե գլխացավանք, Արմավիրի մարզի գյուղացիական տնտեսությունները հիմնականում գյուղատնտեսական աշխատանքները կազմակերպում են վարկային միջոցներով։ Գյուղատնտեսական վարկեր տրամադրում են գրեթե բոլոր բանկերը 0-ից մինչև 24% տոկոսադրույքով։ Վերջին տարիներին պետական աջակցության ծրագրով գյուղացիներին տրամադրվեցին սուբսիդավորված վարկեր, որոնք փոքրի շատ է կթեթևացնեին արտադրողի հոգսը, բայց ինչպես ցույց տվեցին ժամանակն ու իրավիճակը, գյուղացու կյանքում ոչինչ չփոխվեց, բացի խնդիրների թեմատիկայից ու ձևերից։ Ինչպես գյուղացիներն են ասում, անտոկոս վարկեր տվեցին, պայմանագրերը վերցրեցին, այսինքն վերամշակող կազմակերպությունները մթերման ծավալները կրճատեցին և գյուղացիական տնտեսություններին փաստի առաջ կանգնեցրին։ Ստացվեց, որ ցանկացած պարագային տոկոս թե անտոկոս գյուղացին վարկը մարելու խնդիր ունի։ Նշենք, որ կան գյուղացիական տնտեսություններ, որոնք անցյալ տարի մթերած խաղողի դիմաց դեռ վճարումը չեն ստացել։ Առաջարկում ենք դիտել Արմավիրի մարզի այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Արմավիրի մարզի այգեգործները լուրջ խնդիրների առաջ են կանգնել։ Նրանք տարբեր բանկերից տարբեր ժամանակահատվածներում գյուղատնտեսական վարկեր են վերցրել, ներդրումներ կատարել, այգիներ հիմնել, ընթացիկ ծախսեր արել, իսկ այսօր խաղողը իրացնելու հնարավորություն չունեն, որ բանկային պարտավորությունները կատարեն։ Հիմա փաստորեն մենք փաստի առաջ ենք, չենք կարում։ Խաղողը հասնում է, բերքավակ չենք կարում անենք, որ ժամանակին էլ մեր ուզումներն անենք։ Խաղողագործներն ասում են, սեպտեմբերի 2-րդ տասնորյակից սկսվում է գյուղատնտեսական վարկերի մասնակի մարման շրջանը, իսկ բերքի ճակատագիրն անորոշ է։ Հովանեսը շուրջ 250 տոննա բերք ունի, 30 միլիոն դրամ էլ վարկ, վարկի մարման ժամկետները մոտ են, բայց հասունացած խաղողը դեռ վազերին է։ 30 միլիոն դրամ ավել սեպտեմբերից սկսվում է հերթականությամբ 5 հատ բանկա։ Կարաք նայեք, ստուգեք, 5 հատ բանկ, 30 միլիոն դրամ։ Ես չգիտեմ, ես բերքը որ չհանձնվի, անչարվեց վարկերի ես ոնց պիտի փագեմ։ Այդ անտոկոս վարկերից օգտվում։ Տոկոսով էլ կա, անտոկոս էլ կա։ Բանկերը ընդառաջ չեն գնում։ Չէ, գալիս է օրը ուզում են իրանց փողը։ Հովանեսի բախտակից ընկերները շատ են, Արտակ Միսակյանը նույնպես անելանելի վիճակում է, մոտ 70 տոննա բերքի ակնկալիք ունի, պայմանագիր չունի, իսկ սեպտեմբերի 20-ին պետք է վարկը վճարի։ Վարկերը հեսա ամսի 20-ից 7-800 հազարից սկսած մուզումները սկսվում է, բայց այսօր մենք խաղողի պայմանագիր չունենք, որ ինչ-որ միտեղ գյուղատնտեսական սուբսիդ վարկերն են, որ մենք այսօր չենք կարող մեդիմալենք։ Գյուղացիները օգտվել են ինչպես կառավարության կողմից սուբսիդավորվող, այնպես էլ տարբեր տոկոսադրույքներով գյուղատնտեսական վարկերից։ Խնդիրն այն է, որ եթե վարկը չմարեն, տուժ տուգանքների կենթարկվեն, իսկ դա նշանակում է, որ նոր վարկեր չեն ստանա և գյուղատնտեսական աշխատանքները կատարելու համար ֆինանսական միջոցներ չեն ունենա։ 5 բանկից վարկն է, մեսի կվեկալը մենիք փագեն, մենիք վեկալը մյուսը, իտոկում չեն կարող, վարկի տոգոսներն են հիմնակ հասցնում փագենք, հեսա միլիոններով վարկակալի այդ խաղողի պահներ, չէ, մի պայմանագիր չունեմ, 200 տոննայի չափով է խաղողը մնանում։
Հովանեսը հաշվարկում է 1 հեկտար խաղողի մշակության համար որքան ծախս է կատարել, սկսած այգի բացից այդ կապ հողի փխրեցում, բուժում, պարարտացում, ռոռոքում, բերքահավաք, աշխատուժ եւ այգեթաղ։ Չի հաշվում ընտանիքի չարչարանքի ու սեփական տեխնիկական միջոցների ծախսը։ Ստացվում է 1 հեկտարի համար 1 միլիոն 200 000 դրամ ծախս է կատարել եւ մթերող կազմակերպությունների կողմից սահմանված ցակագինը խաղողի 1 կիլոգրամի համար 90-ից 135 դրամ է, գրեթե ինքնարժեքն է կազմում։ Հələ բերքահավաքը ես չեմ բանար, բերքահավաքն էլ առելի ծախսա։ Ունի 170 դրամ, 170-ից 180 դրամ գոնե այս թանկացումների հետ, այս գների հետ կապված էլի գոնե։ Բանկերը գյուղացիական տնտեսություններին ընդառաջ չեն գնում, վարկերի մարման ժամկետների երկարաձգում չեն կատարում, ասում է Աշոտ Խղղաթյան։ Իսկ մարզպետարանից տեղեկացնում են, որ կառավարությունում մշակվում են տարբերակներ գյուղացիների հետ պայմանագրեր կնքելու ուղղությամբ։ Ալթերուստայնկերություն, Ռեգիոն 5+ի համար։ թվականի երկրորդ եռամսյակում սպառողական գների ինդեքսը կազմել է 109.2% նախորդ տարվա համապատասխան ժամանակաշրջանի 106.2% դիմաց։ Գրանցված գնաճը պայմանավորված է պարենային ապրանքների, ներառյալ ոգելից խմիչք և ծխախոտ, ոչ պարենային ապրանքների և ծառայությունների գնաճով համապատասխանաբար 111.5%, 106.8%, 104.6%։ Գնաճը բնականաբար ազդում է մարդկանց կենսամակարդակի վրա, ավելացնում սոցիալապես անապահովների թիվը։ Ճիշտ է, երկրում աղքատության վերաբերյալ նոր ցուցանիշները դեռևս չեն հրապարակվել, այնուամենայնիվ, ինչպես նշվեց, կանխատեսումները մտահոգիչ են։ Դիտեք ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Մարդու աղքատությունը առաջին հերթին էստեղ է։ Չի կարող մարդը, որևէ մարդը, որ այստեղ աղքատությունը չի հաղթահարել, ինչ ուզում է սարանը չի հաղթահարի։ Նիկոլ Փաշինյանի 2019 թվականին արած այս հայտարարությունը չի մոռացվել։ Այն հիշվում է աղքատության վերաբերյալ ցանկացած քննարկման ժամանակ։ Վարչախումբը իր սոցիալական խնդիրները լուծել է եւ դրանով բավարարված է։ Այսպիսով իրենք իրենց գոնե արդեն կարող են դասել աղքատությունը հաղթահարած անձանց շարքը, բայց նյութական առումով բնականաբար, հոգեբանորեն եւ ինտելեկտուալ առումով բնականաբար շատ աշխատանք պետք է տարվի, եթե դա կօգնի։ Վիճակագրական կոմիտեն առայժմ չունի Հայաստանում աղքատության շեմի մասին նորտվյալներ, բայց համաշխարհային բանկի կանխատեսումներով 2022 թվականին Հայաստանում աղքատությունը կարող է հատել մոտ 40%-ը։ 2020 թվականի տվյալներով Հայաստանում աղքատության մակարդակը 27% էր։ Covid-ի եւ պատերազմի հետևանքով աղքատության շեմը բարձրացել է։ Մեր հաշվարկները ցույց են տալիս, որ կեսից ավելին ազգաբնակչության աղքատ են։ Անկան պաշտոնական վիճակագրությամբ, եթե նայեք մարզերին, ապա Շիրակի մարզը որպես կանոն առաջատարն է ցավոք սրտի եւ այնտեղ 58-ից 60% է աղքատությունը պաշտոնական թվերով։ Մենք ունենք բավական բարձր գնաճ։ Ինչպես գիտեք, բարձր տնտեսական աճից սովորաբար օգտվում է հասարակության մի խավը, իսկ բարձր գնաճը առաջինը հարվածում է այլ խավի, ավելի խոցելի խավին, հա, ավելի կոնկրետ, եւ կառավարության աշխատանքը պետք է ուղղված լինի, որպեսզի տնտեսական օգուտը հավասար բաշխվի բոլորի միջև։ 2020 թվականի դրությամբ Հայաստանի գյուղական բնակավայրերում աղքատությունը կազմել է 33.6%, քաղաքային բնակավայրերում 22.5%, իսկ մայրաքաղաք Երևանում ավելի քիչ՝ 19.9%։ 2022 թվականի երկրորդ եռամսյակում միջին ամսական անվանական աշխատավարձը հանրապետությունում կազմել է 224.291 դրամ։ Միջին աշխատավարձը դա պարզ վիճակագրական աճպարարություն է։ Հայաստանում այս տարի գրանցված տնտեսական երկնիշ աճը դեռ ցուցանիշ չէ կյանքի բարելավման։ Ամսական որքան գումար է անհրաժեշտ նորմալ ապրելու համար մեկ անձին ձեզ։ Ներկայիս գումարը այդքան չի բավարարում։ Ինձ թվում է շատ 500-ից 800 երևի։ Ինչքան որ ինձ 100-ը ես այդքան ստանում եմ։ Թոշակ աշխատավարձ բավականացնում է ձեզ։ Հարկաս։ Լավ է։ Իհարկե ոչ, աշխատավարձ պետական աշխատողը բնականաբար այդքան չի կարող ստանալ, որտեղ պետությունը չի վարձատրում համապատասխան։ Տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը աղքատության շեմը նվազեցնելու համար անհրաժեշտ պայման է համարում ստեղծագործ մարդու համար համապատասխան աշխատանքային պայմաններ ստեղծելը, ինչպես նաև պետական համակարգի վերահսկողությունը տարբեր ոլորտների վրա։ Ուշադրություն դարձվի այն ապրանքների գների
ձևավորմանը, որոնք Հայաստանի Հանրապետությունում են արտադրվում։ Իսկ ինչ պետք է անի քաղաքացին։ Քաղաքացին կարծում պետք է լինի ավելի պահանջկոտ, այսինքն թույլ չտրվի, որպեսզի դիլետանտները տնորինեն մարդկանց ճակատագիրը եւ հասցնեն աղետալի իրավիճակի, որի անունը ոչ թե աղքատություն է, այլ թշվառություն։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Հայաստանի Հանրապետությունում պարենային ապահովության և աղքատության վերաբերյալ վիճակագրական տեղեկատվության համաձայն Սյունիքում միջին ամսական անվանական աշխատավարձը վերջին տարիներին ավելացել է, ընդ որում ընթացիկ տարվա երկրորդ եռամսյակում տարբերությունը բավականին մեծ է։ ԻՀՇ-ի հանքարդյունաբերության ոլորտում զբաղվածության գործազուրկների թիվը որոշ մարզերի համեմատ մեծ չէ, սակայն մեծ թիվ են կազմում սոցիալապես անապահով ընտանիքները, որոնք անձնական միջոցներով հնարավորություն չունեն ոչ միայն բնակարանի, այլ նաև հացի խնդիր լուծելու։ Առաջարկում ենք դիտել Կորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը։ Ձմեռվա պաշարը պերած անասունների համար խոտա, բանա, շատ մեծ լուրջ պրոբլեմ, այլ հենց հարմար տուն էլ չկա, որ ասենք կինան, վարձով տներ կան, բայց մի երկու հատ նայել եմ, հարմար չի։ Ես տնտեսությունս որ տանեմ։ 8 հոգանոց ընտանիքը ապրում է Տեղ համայնքի Արավուզ գյուղում։ Երկար տարիներ է ինչ ապրում են ազգականներից մեկի սեփականությունը հանդիսացող բնակարանում։ Վերջերս սեփականատերը հայտնել է բնակարանը վաճառելու իր մտադրության մասին, առաջարկելով նաև 10 միլիոն դրամ վճարել այն գնելու համար, սակայն բազմաթիվ ընտանիքը բնականաբար չունի այդ հնարավորությունը եւ այսօր կանգնել է ընտանիք մնալու վտանգի առաջ։ 11 թվից ապրում եմ սա, մայրական պապեկան տաներում։ Ընդհանուր շենքը լրի վթարային վիճակում է, հիմքից միջև կրիշ։ Այսօր չարժ է այդ տունը 10 միլիոն, 1.5-2 միլիոնից ոչ ավել։ Ես պատերնա փոլկեմ, սաղն աստվածքա տվար, սարքալ եմ սա հենց։ Ես էլ եմ նհանց չէ, որ ես տանով իրան գործեր չեմ արալ, ահագին գործեր եմ արալ սենց, այս սենց ու պատալ, ծովաղալ, տարնե ավակուշկոց հատանա, կրիշի վիճակն էլ ահավոր վիճակների մեջ է։ Ընտանիքի հայրը բնակարանով ապահովելու հարցով դիմել է տեղի համայնքային իշխանությանը։ Վերջինս հավաստիացրել է, որ կաջակցի վարձակալական հիմունքներով բնակարան գտնելու հարցում, իսկ սեփական միջոցներով տուն գնելը նրանց համար երազանքների ժանրից է, քանի որ միակ եկամուտը սոցիալական անապահովության նպաստն է։ Տեղ համայնքում եթե ինչ որ մի հատ վարձով տուն ճարեմ, 30-ից 40 000 վարձը կասեն, վարձն են տալու հնարավորություն չունեմ։ Պետությունից որ ստանում են, գումարը կազմում է 130 000 դրամ, ուրիշ եկամուտ չունեմ։ Անցած տարի օգնել են բոլորին 280 000 դրամ, վառելա փայտի համար, լրիվս էլ առել եք, օգտվել եք էլի։ Այս տարի լփայտը չեմ առել, էլի գումարի պատճառով։ Գարիկի համոզման բարոտավայրերի բացակայության պատճառով գյուղատնտեսությամբ զբաղվելու համար Արավուսում այժմ ավելի հարմար է թշնաբուծությամբ կամ ջերմոցային տնտեսությամբ զբաղվելը, սակայն ջրի պակասի պատճառով զբաղվում են միայն թշնաբուծությամբ։ Մի քանի հատ ծախում եք, կեր եք առնում, մի քանի հատ մեկ եք ուտում, մեր օգտ է դա։ Այ որ դաշտը ներինց է, ասենք եկամուտը ես կզգայի։ Սիրամարգներ եմ պահում, տարբեր տեսակի թռչուններ, ցեսարկեք էլ ունեմ։ Ես շատ եմ սիրում թռչունի գործը։ Երիտասարդ ընտանիքը չի ցանկանում գյուղը լքել, սակայն ապրելու տեղ և գումար չունեն տուն գնելու համար և ակնկալում են աջակցության ծրագրեր։ Ուզում եմ սեփական տուն ունենամ ես, կոնկրետ այս գյուղում, թեկուզ պետությունը ինձ գումար տրամադրի վարկի միջոցով, ես իմ ուժերով կարամ տուն սարքեմ։ Հաջորդ տարիներն է շարունակեմ ստեղ, որպես սահմանամերձ, մեր սահմանը պահեք, որ հզոր ունենք էլի։ Այսօր ասենք գյուղից մի ընտանիք, որ պակասում է, շատ մեծ տարբերություն կա։ Գորիսի մամուլի ակումբ, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Հայաստանը ծերացող երկիր է, ու թեև կառավարության ռազմավարության մեջ գեղեցիկ ձևակերպումներ կան տարեցների համար արժանապատիվ ծերություն ապահովելու վերաբերյալ, բայց միայնակ տարեցներից շատերը շարունակում են ապրել ծայրահեղ աղքատության և կարիքի մեջ։ 65-ից բարձր տարիք ունեցող անձանց շրջանում աշխատողների թիվը հասնում է ընդամենը 11%-ի, մնացած 89%-ը կենսաթոշակառուներ են։ Առաջարկում ենք դիտել Վանաձորի մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Վանաձորի բնակչուհի 84-ամյա Արաքսիա Ավետիսյանը երկու թոռների հետ ապրում է քաղաքի ծայրամասային թաղամասերից մեկում։ Բնակարանն այնպիսի պայմաններում է, որ հազիվ տանիք է ծառայում նրանց համար։
Տիկին Արաքսյան որդի էլ ունի, բայց նրանից ոչ մի լուր չունի, գրեթե արդեն 28 տարի։ Տղան գերի է ընկել դեռևս Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ։ Մայրը տարբերատյաններ է դիմել որևէ տեղեկություն ստանալու հույսով, նույնիսկ հացադուլ է հայտարարել, բայց ոչ մի արդյունք։ Արաքսյա տատիկի հետ ապրող երկու թոռներն արդեն չափահաս են, թվում էր կյանքը պիտի հեշտանար, բայց նրանք էլ լուրջ առողջական խնդիրներ ունեն, որն էլ խանգարում է աշխատանք գտնելուն։ Առողջական խնդիրների պատճառով էլ եղբայրներն ազատվել են նաև զինվորական պարտադիր ծառայությունից։ Սոցիալական ծառայության մոտ բանկացի առաջի հարկ աշխատանքի էի։ Գնացելը ասել է շինարարության, բայց այդ երեխան չի գալի շինարարության վրա։ Եթե մի հատաներ գործարես, դրա թոքին վնասահասնում։ Երեք անձից բաղկացած ընտանիքը մի կերպ գոյատևում է Տիկին Արաքսյայի կենսաթոշակի և նպաստի հաշվին։ Տարեցկինը արժանապատիվ կյանքից շատ հեռու է համարում իր այսօրվա վիճակը։ Աղա կնիկ եմ էլ է, բայց հիմա դարել եմ մուրացկան։ Հիմա մուրացկան եմ դարել։ Երեք օր մենք թորու տատ, երեք օր մենք աչենք արել։ Նպաստն ու թոշակը չեն բավարարում նույնիսկ նվազագույն սննդին։ Այս տարիքում ինքն էլ չգիտի, ինչ կարող էր անել, եթե չհաճախեր Վանաձորում տարեցների համար գործող բարեգործական ճաշարանը։ Օգուտա, ես դժգոհ եմ, ինձ մեծ օգնություն է ցույց տալիս ճաշարան։ Բայց Տիկին Արաքսյան կենտրոն հաճախում է ոչ միայն սնվելու համար, այստեղ բախտակից շատ տարեցներ ունի, հավաքվում են զրուցում, նաև հետաքրքիր ժամանց են կազմակերպում։ Օրվա ընթացքում մի քանի ժամ կարողանում է կտրվել իրականությունից և դառը հոգսերից։ Երկում են, նկարչություն ենք անում, ֆիզկուլտի ձևի պարապում ենք, երկերում ենք, լոտո են խաղում, շախմատա, նարդիա, ով ինչ կցանգանա։ Բարեգործական ճաշարանի աջակցությունը դրական է ազդում տարեցկնոջն ու նրա ընկերների վրա, բայց կենտրոնում անցկացրած ժամերը գրեթե փրկություն չեն, հատկապես ձմռանը։ Ուրել գնաս, վերջում գալիս ես քո տունը, քո անկյունը, բայց այստեղ ոչ մի կանչող բան չկա, ջերմություն չկա, բնակարանը զուրկ է կոմունալ տարական պայմաններից, չի ջերուցվում։ Եթե գազն էլ լիներ, միևնույն է, չէին կարողանալու վճարել դրա համար, դա իրենց գրպանի բանը չի, ասում է Արաքսյա տատը, քանի որ բնակարանը ջերուցելը մեզ ծախսեր է պահանջում։ Գազ չունեմ, հնավորություն չունեմ, լուսն եմ բառում, այդքան չեմ կարա, պատենեմ, որ ձերը տալիս, ոնց որ ձմերվա հենց մարոզն էլն է, ինչ ասեմ։ Թղամասի խանութում պարտքեր ունեն, Արաքսյա մայրիկին այստեղ ճանաչում են և շարունակում են, այսպես ասած, ապարիկով հաց ու սննդամթերք տալ։ Գիտեն, որ թոշակառուկինը թոշակը ստանալուն պես պիտի պարտքը պակասեցնի, բայց ամբողջությամբ մարելը չի հաջողվում։ Հիմա ես որ գնում եմ, հաց եմ առնում, իրանից եմ առնում, թոշակն ստանում, տանում եմ, իրան եմ տալիս։ Տարիքը թույլ չի տալիս, որ մտածի աշխատելու մասին։ Մինչև կենսաթոշակի տարիքն աշխատել է, բայց երբեք չի պատկերացրել, որ կյանքի մայրամուտին այսպիսի ծայրահեղ դժվարություններ կունենա։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Plus-ի համար։ Ռեգիոն 5 Plus-ի շրջանակներում այս շաբաթ նախատեսել էինք այսքանը։ Հետևեք մեր թողարկումներին ամեն շաբաթ Ռեգիոն 5 Plus-ի Facebook-յան էջում կարող եք դիտել մեր նախորդ թողարկումները և տեսանյութերը առանձին-առանձին։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։Նոյեմի, Գյումրիի օճառի գործարան։